Այլ թեմաների մասին. Համակարգիչը պատճենահանող Սարգս Սիսյանի երաժշտական դպրոցին նախաձեռնությունը մասնագիտությամբ համակարգչային ձևավորող Բերութահայր Բերջ Ջոլոլյանինն է։ Վերջինս հաճախ է Հայաստանում լինում, Սիսյանում առաջին անգամ է։ Խոստովանում է, իրեն շատ դուր եկավ Սիսյանի կոլորիտը, հիացած է նաև երաժշտական դպրոցի երգչախմբի և սաների կատարումներով։ Բոստոնում բնակվող Հովսեփ Դավթիկյանը 2 տարի առաջ այցելելով Սիսյան եղավ տեսարժան վայրերում, նաև Սիսյանի երաժշտական դպրոցում լսեց երգչախմբի կատարումը։ Սիսյանից հեռանալուց հետո նա շարունակել է կապ պահել երգչախմբի անդամ Հասմիկ Ասատրյանի հետ։ Հիմա Հովսեփի մտերիմ ընկեր Պերջ Ջոլոլյանն է Սիսյանում, ով սեփական նախաձեռնությամբ երաժշտական դպրոցին համակարգիչ և գունավոր պատճենահանող Սարգ նվիրեց, որը միաժամանակ կարող է ծառայել որպես ֆաքս և սկան։ Անընդհատ կապը պահեց ինքը, ինձ մեյլ ուղարկել, նամակ ուղարկել էլեկտրոնային փոստով, որ մի լավ ընկեր ունի Պերջը, որ ուզում է Հայաստան գալ և իր հետ համակարգիչ է բերում, ուզում է Հայաստանում ինչ-որ հաստատության նվիրել, չգիտե որտեղ նվիրի, Սիսյանում կա այդպիսի հաստատություն, դե ես ասեցի իհարկե, շատ կան հաստատություններ, լավ կլինի, որ այդ համակարգիչը Սիսյանի երաժշտական դպրոցին հանձնվի։ Բոստոնահայ համակարգչային ծրագրերի մասնագետ Պերջը Հայաստան է գալիս տարին 1-2 անգամ, առնում հայրենիքի կարոտն ու նորից հեռանում։ Երբեմն զարմանում է, ինչպես կարելի է հայ լինել և չհայցելել ու չտեսնել այն ձեռակերտ հրաշք բնությունն ու հյուրընկալ մարդկանց, ովքեր ապրում են այս երկրում։ Ես Բոստոնի մեջ կսեմ Պարգամերոս, ես Հայաստան գերտամ, ես նորեր, ինչու, ինչ անգամ, կանի անգամ գերտաս Հայաստան, ես եղբար, իմ կաղաքս է, իմ երգիրս է, ես Հայաստանի իմս է, ով է Հայաստանը, ես եմ, դուն ես, ամենքն ես Հայաստանն ենք, գզարման ինչու միշտ Հայաստան գերտամ, ես հակսեմ, ես դուք ինչու Հայաստան չեք երտար, կացինք, եպ կացինք, դասը դարյա, չի պավեր դասը դարյա, ամեն դարի պետք կաս Հայաստան, մեր երգիրն է, մեր կաղաքն է, մեր ժողովուրդն է, մենք ենք Հայաստանը։ Ընկերոջ Հովսեփի խորհրդով Պերջը որոշեց այս անգամ այցելել նաև Սիսյան, իր հետ բերելով նաև համակարգիչ, երաժշտական դպրոցում երգչախումբը և դպրոցի սաները Պերջին զարմացրին իրենց կատարումներով։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եցա, Սիսյանի քաղաքը, շատ սիրուն քաղաք է, և շատ ուրախ եմ, մյուզիկի դպրոց եկա և լսեցի, դեսա երեխաները շարավոր կոնսերտիվին։ Ուզեմ նայեմ ինչ տեսակ, ինչ ձևով գնամ օգուտելամ։ Պարգամներ գիտեմ Բոստոնի մեջ, որ առոնքալ մյուզիշեն են, մյուզիկ գնվակ են, հայ են։ Սո ուզեմ նայեմ ինչ ձևով գնանք օգնություն ելանք դպրոցին համար։ Պերջ Ջոլոլյանին ընդունել է նաև Սիսյանի համայնքի ղեկավար Աղասե Հակոբջանյանը, ձեռք են բերվել հետագա համագործակցության պայմանավորվածություններ։ Արմեն Հովակիմյան, Արտակ Աղաբեկյան, դիտակ։